Դուք ինձ չպատմեցիք նախանշանների մասին։ Բոլորս գիտենք, որ աուտիզմի նշաններից է, չէ՞, անունին չարձագանքելը, հայացքին չպատասխանելը, շփման այդ բացակայությունը։ Օրինակ 4-ից 5 ամսականում երեխան արդեն պիտի իր անունին արձագանքի։ Եթե ուշադիր լինենք, դրանից առաջ կամ այդ անցումային փուլում, երբ որ նոր է ձևավորվում այդ հատկությունը, երեխան արձագանքում է այդ կանչող տոնայնությանը, հա, երբ որ ինքը զգում է դա դիմելաձև է, այդ փուլում իրան կարող ես 10 տարբեր անունով դիմել, ինքը էլի թեքվի։ Առաջինը ուղեղ ընկալում է տոնը, հուզական երանգավորումը խոսքի։ Բայց արդեն 4-5 ամսականում երեխան իր անունին թեքվում է, լավ, 6 ամսականում, իսկ եթե դա տեղի չի ունենում արդեն 6, 7, 8, 9 ամսականում, արժի ուշադիր լինել։ Կարևոր է տարբերել, առհասարակ չի ֆիքսում, թե սոցիալական օբյեկտին, այսինքն դեմքին չի ֆիքսում։ Այսինքն սպեկտր ունեցող երեխան կարա շատ հրաշալի ֆիքսի հայացքը այլ օբյեկտների, առարկաների, հատկապես զգայական տարբեր խթանիչների վրա, բայց չֆիքսի դեմքի վրա։